Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրդնյալ լինի մեր Տերը սիրելի քույրեր եղբայրներ, որ դարձյալ մենք միաբանվեցինք, գիտեք, վաղը մեր եկեղեցին նշում է Ղևոնդյաց տոնը, իսկ մյուս օրը դեռն ընդառաջ է, այսօր կփորձենք երկու տոներին էլ կարճ անդրադարձ անենք։ Դուք ինքներդ լավ գիտեք, որ պատմությունը Վարդանանց Խաջերի և Ղևոնդ Երեցի և այդ ճակատամարտը, ինչպես մեր վեհապար հայրապետն էր ասում, առաջի պատերազմն էր, որ հավատքի համար էր մղում, ոչ թե տարածքի համար էր, ոչ թե ինչ-որ բանի, այլ հենց հավատքի համար, որովհետև թշնամիները եկել և մեզ ուզում էին մեր հավատքի շեղեին։ Եվ ես սա մեր համար մեծ, մեծ ուրախություն և միևնույն ժամանակ մեծ քաջալերանքա, որ մեր նախնիները ինչ կյանք են ապրել, և այսօր, քանի որ հերթը մերն է, մենք էլ մեր տեղում ամեն մեկս պետքա այդ քաջերի և այդ հոգևորականների հավատք ունենանք, սիրելիներ։ Նախ առաջին ուզում եմ խոսենք հոգևորականների մասին, քահանաների մասին։ Իմ կյանքն եմ հիշում, երբ որ ես 1998 թվականին դարձի եկա, երիտասարդ այդպես, բայց մինչև դարձի գալս եկեղեցի գնում է այդպես, մտնում է եկեղեցի, մոմ էի վառում, դուրս էի գալիս, բայց 5 անգով է ապրում։ Ու անընդհատ իմ մեջ մի հատ միտք կար, որ մտածում ես քահանաներ, ես ինչ խեղճ ու կրակ մեղք մարդիկ են, պաստոյն ես սրանք կյանքի քաղցրությունը չգիտեն ինչ է, հաճույքները չգիտեն ինչ է, իմ համար սենց մտածում եմ, որ իբր հետամնաց մարդիկ են, էլի, որ եկել քահանա է դարձել, բայց հետո Աստված նենց արեց, որ հետամնաց մարդկանց մեջ մտնեմ, այդ մարդկանց հետ շփվեմ, տեսա, որ սրանք լուրջ մարդիկ են, լավել կյանքի իմաստը պատկերացնող մարդիկ են, և ավելին, սրանք բարձյալ Աստծո մարդիկ են, և այդ ժամանակ շատ բան իմ մեջ փոխվեց, և սկսեցի ավելի զգուշավոր լինել, ապրել ու մտածել։ Այսօր սիրելիներ, ճանաչված մի հետաքրքիր խոսք կա, որ երբեմն լսում ենք մարդկանցից, այ մարդ, ես այդ քահանաներին չեմ ընդունում, չեմ հավատում, ես իմ համար, իմ Աստվածը, իմ եկեղեցին։ Միշտ այս տեսակ գաղափարներ հնչեցնող մարդիկ, սիրելի քույրեր եղբայրներ, իրանք եկեղեցուց, ավետարանից, Աստծուց տեղյակ մարդիկ չեն։ Այո, շատերը, երբ որ խոսում ենք այդ տեսակ մարդկանց հետ, տեսնում ենք ինչ-որ մի հոգևորականից նեղվածը։ Լավ, եթե ինչ-որ մեկից նեղվում ենք, արդյոք կարելի է ամբողջությամբ հոգևորականներին բերել նույն հարթակի վրա և ասել, մենք չենք ընդունում ոչ մեկի, սխալ կլինի նման տրամաբանությունը։ Եվ երբ որ զրուցում ես մարդկանց հետ, երբ որ բացատրում ես ինչ է հավատքը, ինչ է եկեղեցին, ինչ է հոգևորականությունը, մարդիկ սկսում են այլ կերպ լինել։ Եվ սա մեր համար էլ է կարևոր, սիրելի քույրեր եղբայրներ, որովհետև իրանք էլ են մարդ, և պետք է այս բանը մենք հասկանանք, ընկալենք և հատուկ կտեսնենք, որ շատ կարիք ունեն այսօր մեր եկեղեցու հոգևորականները, առհասարակ հոգևորականները շատ կարիք ունեն աղոթքների և կարիք ունեն աշխարական հավատացյալների աջակցությանը, ինչի համար, որովհետև եկեղեցու զավակներ լինելով իրենք հանդիսանում են մեր մայր եկեղեցու նվիրապետական կարգը, ձեռնադրված հոգևորականները, իսկ մենք էլ ոչ ձեռնադրված հավատացյալներն ենք, որ այդ հավատքը կրում ենք, և որպես ժողովուրդ, որպես հայ եկեղեցու զավակներ մենք պետք է մենք էլ մեր աջակցությունը բերենք մեր խոսքով, մեր ֆինանսական միջոցներով, ամեն ինչով կարողանանք աջակցել։ Նախ քահանայության հետ կապված Աստվածաշնչում հետաքրքիր տեղ են կարդում, որ դեռ ոչ մի տեղ, դեռ Մովսեսին էլ Աստված օրենք պատվիրան չի տվել, տեսնում ենք Աբրահամ անունով մեկին, որ իր ճամփորդական կյանքի մեջ սիրելիներ հանդիպում է ում, Մելքիսեդեկին, մի քահանա, որ բարձյալ Աստծո քահանան էր, սիրելիներ, և ավելին տեսնում ենք, որ Մելքիսեդեկ ինչ անում, հաց ու գինի է տալիս Աբրահամին, Աբրահամն էլ իր ունեցածից տասանորդ է տալիս,
Եվ ով էր այս Մելքիսեդեկի ինչ իր մասին այլևս ոչ մի տեղ չենք հանդիպում։ Բայց մեկ բան հստակ է սիրելիներ, Սուրբ գրքով ենք մենք հանդիպում այս օրինակին։ Բայց տեսնում ենք, որ Աբրահամի ժամանակ էլ սիրելի քույրեր եղբայրներ, ճշմարիտ Աստված պաշտություն կար եւ կար մի խումբ, որի քահանան էլ հենց այդ Մելքիսեդեկն էր։ Եթե կար քահանա, ուրեմն կար ժողովուրդ էլ, չէ՞, հավատացող։ Մենք դրանից հետ էլ ավելի գնանք Աբրահամից հետո, տեսնում ենք, որ հանդիպում ենք ում Ենովքին, որ Աստվածապաշտ մեկներ եւ այնպես ապրեց, որ Աստված իրան երկինք դարավ։ Այսինքն մենք միշտ հիշենք, որ մեր կյանքում կան մարդիկ, մեր կողքերը կան մարդիկ, ովքեր այդ ճշմարիտ հավատքը կրում են։ Հիսուսի ժամանակ էլ առաքյալները ինչ արեցին, մի պահ եկան ասեցին, տեսանք մարդիկ, որ քո անունով հրաշքներ էին անում, դևեր էին հանում, արգելեցինք։ Չէին պատկերացնում, որ այտենց մարդիկ կարան լինել։ Հիսուսը ասաց նման բան մի արեք, ով մեր դեմ չի, մեզ հետ է։ Ուրեմն, սիրելիներ, այս քահանայությունը շատ կարևոր մի պաշտոն է, եւ ես հատուկ ուզում եմ մի ընթերցում անել, ուզում եմ ընթերցել Ելից գիրք 25-րդ գլուխ 8-րդ տնից, սիրելիներ, Մովսեսին Իսրայելի հետ, երբ որ տանում է անապատ Աստված, ազատում է, եւ տեսնում ենք, որ Մովսեսին հետաքրքիր պատվեր է տալիս։ Ելից գիրք 25-րդ գլուխ, Հարոն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Եվ Մովսեսին ասաց. Ինձ համար սրբարան կկառուցես, որտեղ ես կերևամ ձեզ, կպատրաստես այնպես, ինչպես ցույց կտամ քեզ լեռան վրա, իբրև նախաօրինակ խորանի, որ նրա ողջ ու նրա ողջ սպասքի, այսպես կպատվիրես։ Ուրեմն տեսնում ենք, որ Աստված Մովսեսին լեռան վրա ցույց է տալիս խորանի նմանատիպը, որի նմանությամբ ճիշտ այդ ձևով պետք է երկրավոր խորանը սարքեին։ Եվ սա Իսրայելի համար առաջի ինչն էր, խորանն էր շարժական, որ իրանք պետք է կառուցեն եւ Աստված գար հայտնվեր։ Եվ այն ինչը, որ պետք է կառուցվեր, նաեւ տեսնում ենք, որ սպասավորներ էր պետք այդ խորանի համար, եւ ինչ եղավ, քահանաներ էլ առանձնացվեցին, չէ՞։ Ուրեմն սա Աստծո կամքն էր, սիրելիներ, որ Աստծուն ծառայողները առանձնացված մարդիկ լինեն եւ Տիրոջը ծառայեն։ Այսօր մեր եկեղեցու մեջ էլ մեր հոգևորականները, ովքեր գիշեր ցերեկ աղոթում են մեզ համար, մենք որ դարձի եկանք, մեզ թվում էր պատահական էր այդ դարձի գալը, բայց ոչ, սիրելիներ, միշտ հիշեք, որ եկեղեցին անդադար մեր համար աղոթել է, ինձ համար աղոթել է, ձեզ համար աղոթել է։ Եվ այդ աղոթքների շնորհիվ Աստված ողորմություն արեց, այցելեց մեզ, սա լուրջ բան է։ Եվ մենք էլ այսօր երախտապարտ պետք է լինենք, որպես եկեղեցու զավակներ, մենք էլ մեր մկրտության ուխտին հավատարի մնալով պետք է ինչ անենք, աղոթենք, թե մեր եկեղեցու համար եւ թե այդ եկեղեցու հոգեվորականների համար։ Չենք քննում հարցը, էսի մեղավորա, էսա այնա, սա չի, մենք չենք քննողը։ Մենք եկեք ոչ դատավոր լինենք, ոչ էլ փաստաբան, դատապաշտպան լինենք։ Եկեք ամեն մեկս մեզ նայենք, մեր մատը դնենք մեր վրա, մեր մեղքերը նայենք եւ Տիրոջ առաջ մեղադրանք, սիրելիներ։ Այո, գաղտնիք չի, որ եկեղեցում այդ շատ թերություններ կա։ Այո, գաղտնիք չի, մանավանդ այս վերջի ժամանակները, ինքներդ էլ գիտեք, համացանցերի մեջ, որոշ հոգևորականների մասին, ինչ խոսքեր ասվում, ինչ իրավիճակներ եւ այլն, սա ցավալի է։ Սա գիտեք ինչի անման, որ ընտանիքիդ մեջ տեղի ունեցող մի դեպք, մեկը գա ու քո հոր մասին կամ քո մոր մասին ամբողջ հարևանությանը սկսի տարածել, իհարկե ամոթ բան է սա, բայց ամեն մեկս մենք չպետք է ընկճվենք, մենք պետք է աղոթենք, եւ ամեն մեկս մեր հերթին պետք է կարողանանք, սիրելիներ, սուրբ կյանք ապրել։ Եվ սա է, որ սատանան խորամանկ լինելով կապ չունի, բարձրաստիճան հոգևորական ես դու, ցածրաստիճան հավատացյալ ես դու, աշխարական հավատացյալ ես դու, կապ չունի, սատանան կարա ամեն վարքյան, ոնց որ Տիրոջ խոսքն ասում, մռնչացող առյուծի պես պտտվում ա մեր կողքը, թե ում կուրտա,
Եվ մեր համար պետք է ասա զգուշացում լինի, զգուշավոր լինենք, սիրելի քուր երեխաներ, որ որպես եկեղեցու զավակներ մենք Աստծո առաջ ամեն մեկս ճիշտ ապրենք, որ մեր սխալ ապրածի համար անհավատների առաջ Քրիստոսի անունը չպախարակվի։ Սա ամեն մեկիս համար պարտավորեցնողը։ Եվ հետո եթե մենք մեր հոգևորականներն են, սիրելի քուր երեխաներ, մենք տեսնում ենք ինչ-որ մի վատ երևույթ կամ մի վատ արարք, ոչ թե մենք գնանք բամբասանքով զբաղվենք, ոնց որ այսօր որոշ մարդիկ են անում, այլ ավետարանը դարձյալ մեզ ինչ է սովորացնում. Ասում է, եղբորդ դեմ բան ունես, գնա խոսա հետը։ Եվ մենք կարանք շատ հանգիստ, նորմալ, գնանք, մոտենանք այդ հոգևորականին, կամ մոտենանք մեր քրոջը, եղբորը ասեմ, քուր ջան, եղբայր ջան, տեր հայր ջան, նման բան եմ նկատել, մի հատ զրուցենք, առանձնանանք, խոսենք, տեսնենք ինչումն է հարցը։ Երբ որ մենք ճիշտ այս ձևով լուծենք հարցերը, շատ բաներ իր տեղը կընկնի, սիրելիներ։ Չմոռանանք, որպես եկեղեցասիրած եղբարակցություն, մեր հիմնադիրները եղան հոգևորականներ, Հաջի Եղիսաբեթ քրոջ հետ։ Եվ սա մեր համար մեծ պարտավորություն է, պարտավորեցնողն է, որ մենք հիշենք, որ մենք մայր եկեղեցու ծիրի մեջ գործող զավակներ ենք, շարժում ենք, հավատացյալների միություն ենք, և մայր եկեղեցու մեջ սիրելի քուր երեխաներ անբաժանելի մաս ենք, մենք առանձին մի եկեղեցի չենք, առանձին մի խումբ չենք, մենք մեր մայր եկեղեցու զավակներն ենք, հավատարիմ զավակները պետք է լինենք։ Չգիտենք ով կուրանա, ով չի ուրանա, ով ինչ ահադիտական առիթներով է այսօր եկեղեցի գնում, բայց մեր համար գոնե առավելագույնը ամեն մեկիս համար պետք է լինի հավատարիմ մնալ մեր եկեղեցու կարգ ու կանոնին, դավանամքին, վարդապետությանը, այն ուխտին, որ տվել ենք Աստծո առաջ սիրելիներ, այն մկրտության ուխտով, որով կապվեցինք մենք։ Ուրեմն սա կարևոր է մեզանից յուրաքանչյուրի համար։ Եվ երբ որ մենք տեսնում ենք նման երևույթներ, սիրելիներ, ոչ թե մեր սիրտը պաղի, ոչ թե մենք ատելությամբ լցվենք ինչ-որ հոգևորականի հանդեպ, այլ սա մեզ տանի աղոթելու և տանի, որ մենք տեսնենք ինչով կարանք նպաստենք այդ բացը լրացնելու, փոխելու, մաքրելու, սրբելու հետ կապված։ Առիթներ եղան տարիներ շարունակ, մարդիկ ասում են, բայց ձեզ աղանդավոր են ասում, եղբարակցությանը աղանդ են ասում, շատ քահանաներ կան ձեզ դեմ են, շատ քահանաներ կան ձեզ օրհնում են, այո, կա նման իրավիճակներ, բայց ինչ անենք, պետք է մենք մեր դեմ դուրս գանք, իհարկե ոչ սիրելիներ, մենք պետք է աղոթք անենք, և աղոթքի հետ զուգահեռ պետք է այդ կյանքը ապրենք ճիշտ։ Նարեկացուն էլ ժամանակին աղանդ էին ասում, ինքը չբաժանվեց, գնաց առանձին եկեղեցի հիմնեց, ինքը մնաց եկեղեցու մեջ, և նարեկացուն նման շատ սրբեր, որ հավատարիմ մնալով մայր եկեղեցու մեջ հալացվեցին, տանջվեցին, նեղվեցին, բայց մնացին հավատարիմ։ Եվ այսօր հերթը մերն է, և մենք էլ մի քիչ զգուշավոր պետք է լինենք մեր հոգևորականների այդ շփման մեջ։ Երբեմն իրավիճակներ ենք տեսնում, ծանոթ հոգևորական կարա լինի մեկին, չգիտեմ ինչ, մարդը այնքան մտերմություն ցույց տա, քիչ է մնում ձեռքը գցենք ուսին ու մանգանք այսպես, կներեք այսպես եմ ասում, մենք միշտ օծությունը հարգող մարդիկ մնանք, միշտ այս բանը հիշենք, այո, ինչքան էլ մտերիմ է, մենք միշտ պետք է հիշենք, որ ինքը հոգևորական է, և մենք էլ մեր խոսքով, դիրքով, ամեն ինչով պետք է նպաստենք այդ մարդկանց զորացմանը։ Ինչքան քիչ է լինում, մեզ թվում է, մենք դարդոտած ենք լինում, նեղված ենք, վազում ենք հոգևորականների մոտ, կամ առիթ է լինում, հրավիրում ենք, բայց չէ, որ իրանք էլ են մարդ, և իրանք էլ կարիք ունեն մեր հասարակ մարդկանց հետ շփվելու, խոսելու։ Երբ ենք վերջի անգամ մի հոգևորականի քաջալերանքի խոսք ասել, սիրելի քույր երեխաներ, երբ ենք գնացել պատարակից հետո ասել, շնորհակալ ենք, Տեր արջան, Աստված ձեզ օրհնի, ձեր առաքելության մեջ, ծառայության մեջ թող զորացնի։ Երբ ենք վերջի անգամ ինչ-որ մի հոգևորականի ծննդյան առիթով շնորհավորել, չէ՞ որ իրանք էլ են մարդիկ, մեր եկեղեցու զավակներն են, մեր եկեղեցու ծառաներն են, և կարիք ունեն մեր քաջալերանքին էլ։ Փոքր բան է ասածներս, աննշան բան է։ Ես չեմ ասում անիմաստ գովելը, որ մարդուն տանենք գցենք հպարտության մեջ, որ մարդը հպարտանա, չգիտեմ ինչ լինի, ոչ, ես ասում եմ, որ
որպես մարդ, որպես հավատացյալ հասարակ վերաբերմունք, որ այսօր մեր հոգևորականների հանդեպ պետք է մենք ունենանք։ Այո, ցավալի է, շատ բացեր կա մեր եկեղեցու մեջ։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է, ես քեզ թողեցի Կրետեում, թողեցի այդտեղ, որ դու այդ բացերը լրացնես, կարգի դնես ամեն բան, երեցներ կարգես, հոգևորականներ կարգես, որ իրանք ժողովրդի այդ հավատացյալների այդ կարողանան ճիշտ վարվել։ Տեսեք, առաքելական ժամանակվանից բացեր կա գալիս, ու այսօր էլ շատ բացեր կարա լինի մեր մեջ, բայց մենք պետք է ինչ լինենք, որպես իրական զավակներ մեր եկեղեցու պետք է հավատարի մնանք, ինչով կարողանանք նպաստենք։ Եվ մեր եղբարակցության, որ այստեղ տեսեք փակծրածը կարգ ու կանոն ու ուխտի նպատակի մեջ, վերջի կետ ասում է, ուժերին ներածին չափով աջակցել մայր եկեղեցուն իր գործունեության զանազան ոլորտների մեջ։ Այս ա մեր ուխտի կետերից մեկն է, նպատակներից մեկն է, խոսքս ուղելով մեր եկեղեցասիրացի բոլոր անդամների։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք տեսնում ենք, որ Վարդանանց քաջերի այս պատմության մեջ Ղևոնդ երեց անունով նաև մարդիկ կանգնեցին թշնամու դեմ, պայքարեցին, և որպես սիրելի քույրեր, եղբայրներ, այս եկեղեցու զավակներ մենք միշտ չմոռանանք աղոթքանել մեր հոգևորականների համար։ Եվ իրականության մեջ, սիրելիներ, մենք լինենք այն մարդիկ, որ կկանխեն ամեն տեսակ բամբասանքները, և իրականության մեջ լինենք այն մարդիկ, որ կտեսնենք սրտի ցավով կմոտենանք այդ բացը խոսելու, ուղելու, շտկելու, սիրելիներ։ Թող Տերը ամենքիս այդ իմաստությունը տա ճիշտ ձևով վարվելու։ Այսօր վերջի բանն էլ, որ ուզում եմ ասեմ, Էստոնի հետ կապված ու անցնենք հաջորդին, շատ մարդիկ կան այսօր պատրվակ բերելով հոգևորականի կյանքը, հոգևորականին սկսում են ինչ անել, քար նետել հայ եկեղեցու վրա։ Սա մեր համար պետք է կարևոր մի բան լինի, որ մենք ամեն մեկս այսօր մարտահրավերի առաջ ենք կանգնած, և երբ որ այս տեսակ մարդիկ ենք տեսնում, մենք պետք է կարողանանք ճիշտ դիրք ունենալ այդ մարդկանց հանդեպ, հա, չարին չարով պետք է չհատուցենք մենք։ Այո, մարդիկ կան, որ իրանք միշտ բամբասող են, միշտ այպանող են, միշտ վատաբանող են, բայց մեր դիրքը պետք է միշտ լինի այս մարդկանց հանդեպ ավետարանով, սիրելիներ, Աստծո խոսքով մենք պետք է չարին հաղթենք։ Հաջորդ տոնը, որ մեր եկեղեցին նշելու է, սա տեառն ընդառաջն է։ Տեառն ընդառաջի հետ կապված ինչ մի վատ լուր է գալիս, հենց գալիս է տեառն ընդառաջը, ակտիվանում են շատ բողոքական քույրեր, եղբայրներ, ակտիվանում են շատ-շատ մարդիկ, որ մեկ բան են ասում, հերիքը այս կրակը, կրակի վրով թռնելը, էությունը պահում են կրակը, մոռանում են կարևոր բանը։ Որն է մեր դերը այս օրերի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, ամեն մեկս մեր հարազատներին, բարեկամներին, ընտանիքներից սկսած, ամենքին, տեառն ընդառաջի տոնի բուն խորհուրդը, էությունը բացատրելը թող լինի։ Մենք այդ բուն խորհուրդը թողած, մենակ հիշում ենք կրակը։ Ես ուզում եմ այդ տեղը մի հատ կարդանք միասին։ Ուրեմն, Ղուկաս ավետարան, երկրորդ գլուխ, 21-րդ տնից, սիրելիներ։ Հանուն Հոր և Օրդու և Սուրբ Հոգու, ամեն։ Երբ 8 օրերը լրացան և նա թլպատվեց, նրա անունը Հիսուս տրվեց, ինչպես հրեշտակի կողմից կոչվել էր, և դեռ չէր հղիացել մոր որովայնում։ Նրանց սրբագործման օրերը լրանալուց հետո, Մովսեսի օրենքի համաձայն, Ղևտացիների, ուրեմն, թուղ 12-րդ գլխի մեջ է գրված այս Մովսեսի օրենքը, Մովսեսի օրենքի համաձայն նրան Երուսաղեմ տարան Տիրոջը ներկայացնելու, ինչպես գրված է Տիրոջ օրենքում, ամեն արուզավակ, որ արգանդ է բացում, Տիրոջ համար սուրբ պիտի կոչվի, և Տիրոջ օրենքում ասվածի համաձայն ընծա պետք է տալ մի զույգ տատրակ կամ աղավնու երկու ձակ։ Օրենքի մեջ ասվում է, եթե շատ ծայրահեղ, ծանր աղքատ մարդիկ են,
ընծայելու ժամանակ թող այդ աղավն ու ձակ ու տատրակ տան։ Մենք ստեղից տեսնում ենք մեր Հիսուսի տիրամոր ընտանիքի վիճակը, հա, որ իրանք մոտենալով այդ տատրակ են բերում տան, պես հարուստ չեն եղել։ Այն ժամանակ Երուսաղեմում Սիմոն անունով մի մարդ կար, արդար ու աստվածավախ մարդ էր, որ ակնկալում էր Իսրայելի մխիթարությանը, եւ Սուրբ Հոգին նրա մեջ էր։ Սուրբ Հոգուց նրան հրամայված էր մահ չտեսնել, մինչև որ տեսնի տիրոջ օծյալին։ Եկեղեցու ավանդությունը պատմում է Սիմոն ծերի մասին, թե ինչի էր այսքան ծեր, ինչի չէր մահանում, որովհետև Աստված իրան խոստում էր, թե ասել էր, որ դու քո աչքերով տեսնելու ես այդ մանուկ Հիսուսին, տեսնելու ես Իսրայելի փրկությանը։ Դրա համար էլ Սիմոն ծերի հետևյալ խոսքերից հետաքրքիր խորհուրդներ է բացվում։ Ասում է, որ տաճար եկավ, և երբ ծնողները բերեցին Հիսուս մանկանը, նրա վրա կատարելու ինչ որ օրենքի սովորության համաձայն էր, Սիմոնը նրան իր գիրկը առավ, օրհնեց Աստծուն և ասաց. «Այժմ ով տեր, ըստ քո խոսքի, խաղաղությամբ արձակիր քո ծառային, որովհետև աչքերս տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր բոլոր ազգերի առաջ լույս, որ կլինի հայտնություն հեթանոսների համար և ի փառս Իսրայելի քո ժողովրդի համար»։ Ուրեմն տեսնում ենք Սիմոն ծերը, մի հատ փոքր երեխա է գրկել, ամբողջ ժողովրդի առաջ բարձրացնում է, ծնողների առաջ ասում է, «Տեր Աստված, աչքերս տեսան Իսրայելի փրկությունը»։ Քրիստոնեության մեջ, սիրելիներ, փրկությունը գաղափար չի, փրկությունը անձ է, Հիսուս Քրիստոսն է։ Մեր փրկությունը մենակ Քրիստոսով է, սիրելիներ։ Եվ այս Սիմոն ծերը Հիսուսին բարձրացրած ասում է, աչքերս տեսնում են այդ փրկությունը, հիմա արձակիր, այսինքն թույլ տուր մեռնեմ արդեն, այսքան թողել ես ապրեմ, որ տեսնեմ, տեսան աչքերս։ Ինչ հետաքրքիր է։ Եվ քրիստոնեության այս մեծ խորհուրդը, տիարն ընդառաջի մեծ խորհուրդը, որ մենք գնանք տիրոջ ընդառաջ, ոնց որ մանուկ Հիսուսին տարան տաճար Աստծուն ընդառաջ, և Սիմոն ծերը գնաց Աստծուն ընդառաջ, մենք էլ այդ մանուկ Հիսուսին գնանք ընդառաջ, սիրելիներ։ Այսօր այս տիարն ընդառաջի բուն խորհուրդը ամեն մեկից դերն է, որ բացատրենք, պատմենք, ասենք մեր մտերիմներին, մենք կյանքում ում են գնում ընդառաջ, և արդյոք այն մարդիկ գտել են իրենց փրկությունը, արդյոք կարիք չունեն, որ իրենք լսեն իրենց փրկության մասին։ Իհարկե կարիք ունեն, և այդ փրկության լուրը տանողները մենք պետք է լինենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Սիմոն ծերը ասեց, «Արձակիր ծառայիդ, որովհետև իմ աչքերը տեսան քո փրկությունը»։ Նրա հայրն ու մայրը զարմացած էին այն խոսքերի համար, որ ասում էին նրա մասին։ Սիմոնը նրան օրհնեց և ասաց նրան, մորը, Մարիամին, ահա սա է, որ պատճառ է դառնալու Իսրայելի մեջ շատերի անկման ու բարձացման և նշան հակառակության, քո հոգու միջով էլ սուր պիտի անցնի, որպեսզի բազում սրտերի խորհուրդներ հայտնի դառնա, ամեն։ Ուրեմն տեսնում ենք, սիրելի քույրեր, եղբայրներ, դառն ընդառաջ էս բուն խորհուրդը մեր համար շատ կարևոր է, որ մենք գնանք տիրոջը ընդառաջ, միշտ, ամեն օր մենք առանձնանում ենք աղոթքի, մենք գնում ենք, տիարն ընդառաջ է լինում, մենք գնում ենք տիրոջ ընդառաջ, մենք առանձնանում ենք տիրոջ հետ, սիրելիներ։ Ահա այս տոնից հետո մարդիկ ժողովրդի մեջ ավանդություն է եղել, այդպես կրակ են վառել և այլն բան, բայց տեսնում ենք, որ շատ հեթանոս տոներ, լուսավորիչը այդպես անցկացնելով, նոր երանգ տալով, նոր խորհուրդ իմաստ տալով, այդ տոները, քանի որ ժողովուրդը տոնում էր, նոր իմաստ տվեց այդ տոներին։ Մարդը ասում է, «Չի կարա տենց բան լինի, այդ կրակը ոնց կարա նորը դառնա, է մենք հին մարդը չէինք, որ Աստված մեզ այցելեց, փոխվեց, ուրիշ Լևոն դարձանք մենք, այդ հին մարդը, նույն մարդը Աստված ոնց է փոխում, խաչն էլ մահվան գործիք էր, ոնց դարձավ սրբության գործիք»։ Բայց եթե մեր մեջ մարդիկ կան, որոնք այդ ուղեղով են տիարն ընդառաջը տոնում, յոթը շրջան կրակի կողքը պտտվեմ, հարսնացուն ու փեսացուն ցատկեն, մոխիրը տանեմ տուն, շորիս փեշը վառեմ, ինձ սնահավատ բաներ ասես անեմ, այդ մարդկանց համար տիարն ընդառաջ չի, իրանք հեթանոսական, հին ուղեղով մեղքերի մեջ մահացած մարդիկ են դառնում։
Սայա, ոնց որ մենք էինք ամեն մեկս։ Մենք լսում էինք ինչա տոնա, ինչա կրակի վրայով թռնելու օր, երեխայի հետ է հիշում։ Ու պարտադիր, եթե հանգարց կրակ այդ օրը չվառեինք, մի անհաջողություն կգար։ Այսօր այնքան են մարդիկ ծայրա եղածել, գրասենյակի մեջ են կրակ վառում, որ թռնեն, ինչա գործից չի կարա դուրս գա, էլ չգիտեմ որտեղ, ուր ենք հասել, լավ։ Ու ցավոք սրտի մեկ-մեկ դառնանք առաջինը, տեսնում ես հրդեհներ, հրշեջ ծառայությունը պատրաստ սպասում է։ Ինչի՞ մեր տկար խելքի պատճառով, այ քեզ բան։ Մարդիկ այնքան, որ մի բան վառեն, վրայից թռնեն, մենք սենց պետքա չլինենք։ Մենք պետքա մարդկանց նախ Քրիստոսի բարի լուրը տանենք, դառնանք առաջի խորհուրդը տանենք սիրելիներ ու բացատրենք մեր ազգականներին։ Եվ մնացածը երկը, պարը, ուրախությունը, թող երիտասարդները ուրախանան, պարեն, լավ է, բայց այդ կրակին ոչ մի հոգևոր իմաստ չտանք, ոչ մի կախարդություն չանենք սիրելիներ, որ անեծքի տակ չընկնենք, սա շատ կարևոր էական հարց է։ Տնորդնեքի ինչ է, մենք մարդկանց հոգևորականներ ենք ասում, հրավիրեք ձեր տուն և տնորդնեք արեք։ Եվ շատ մարդիկ հեշտ արխային ինչ են անում, այո, լավ է, բերեցինք հոգևորական տուն օրհնեց։ Բայց այդ տնորդնեքը, օրհնությունը քո տան վրա մնում է, եթե դու պահում ես այդ օրհնությունը։ Ինչ օգուտ ես հոգևորական բերեմ իմ տուն, օրհնի, հաջորդ օրը կախարդ գա, հարևանը գա, կոֆեի բաժակն է իմ տան մեջ, գան թուղթու գիր անեն իմ տան մեջ, չգիտեմ, բամբասանք անենք իմ տան մեջ, օրհնությունը ո՞նց է մնում։ Ես տնորդնեք եմ անում, սիրելի քուր երեխպայրներ, բայց ամբողջ օրը ամուսիններով կռվենք, հայոյենք, վիճենք, այդ օրհնությունը ո՞նց է մնում, բացատրեք։ Օրհնողը Աստվածը, Աստված էլ նայում, խաբս անգնում, իհարկե ոչ, իհարկե ոչ, սիրելիներ, դրա համար միշտ պետք է հիշենք, որ մենք Աստծո առաջ ենք ապրում, և մենք չէ, որ պետք է Աստծո ծառաներին դատենք, ասում է, դու ով ես, որ իմ ծառային դատես, երբ որ մենք մի քահանայի հանգարց բամբասենք, ես անենք, այն անենք, հիշենք Տիրոջ խոսքը, և հիշենք, որ Տերն է ասում, կեղծավոր, նախ քո աշկի մեջ ինչը, գերանը տես, հետո դիմացինի աշկի շուղը։ Ուրեմն ես, որ նայում եմ կներես Վարդան եղբայր, ասում եմ, Վարդան եղբայր, քո աշկի մեջ գերան եմ տեսնում, հա, Աստված այդ նույն պահին Վարդան եղբոր աշկի մեջ գերան չի տենում, էդի շուղ ա տեսնում, բայց իմ աշկին, որ ես մտածում ա իմը փուշ ա իրանը գերան, Աստված էլ հակառակը իմ փուշը գերան ա տեսնում, այդ խոսքեր ասողը Տերն ա, ասում ա, կեղծավոր, նախ քո աշկի մեջի գերանը հանի, հետո դիմացինի շուղը։ Ուրեմն միշտ այս բանը թող մեր համար հստակ լինի, սիրելիներ, ես խոսքս ավարտում եմ հետևյալով, որ եկեք մենք միշտ անդադար աղոթք անենք բոլոր մեր հոգևորականների համար, լավ, վատ, մենք չենք որոշողը, մենք մեր դիրքի մեջ մնանք, ոչ մի վատ հոգևորական քեզ բան չի կարա ասի, դու ավետարանը լավ իմացի, Աստծո խոսքը ապրի, ոչ մեկ քեզ բան չի կարա ասի, բայց եթե ես Աստծո խոսքը չիմանամ, մարդկանց ինձ կուրք սարքեմ, ինչ որ անիմաստ բաներ անեմ, վարքս փոխեմ և այլն, տարբեր քամիներից քշվող կյանք ապրեմ, այստեղից մենք զգուշանանք, բայց մենք առաջին Աստծո առաջ խոնարհվենք, իմանանք, որ այս մարդիկ էլ ում ծառաներն են, մենք մնանք մեր դիրքի մեջ և Աստծո խոսքը տառացիորեն փորձենք ապրել, սիրելիներ, և այս մտքով իրոք գնանք Տիրոջը ընդառաջ, ամեն օր գնանք Տիրոջը ընդառաջ, մեր կյանքերը տանենք Տիրոջը ընդառաջ, սիրելիներ, որ Սիմոն Ծերն էլ վերցնի, ոնց որ Մանուկ Հիսուսին վերցրեց, ուրախացավ, ճիշտ այդպես էլ մենք Տիրոջը ընդառաջ գնալով մեր Տիրոջ սիրտը ուրախացնենք, թող Տերը օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։